Սիրելի կանայք աղջիկներ, ջերմ ու բարի մաղթանքներով եւ մեծ սիրով շնորհավորում եմ ձեզ կանանց միջազգային եւ մայրության ու գեղեցկության այս հիասքանչ տոների կապակցությամբ։ Սիրելի մայրեր, իմ շնորհավորանքի առանձնահատուկ խոսքերն եմ ուղում ձեզ։ Դուք եք պատասխանատու սերունդների ճիշտ կրթության եւ դասերակության համար, եւ մենք հայերս կարող ենք հպարտորեն ասել, որ լավագույնը լինելու ձադ նաեւ ամենասիրվածն եք։ Ուժ ու կորով ձեզ, ուզում եմ առանձնահատուկ շնորհավորել նաեւ սահմանին կանգնած զինվորների մայրերին, ովքեր ամենաշատ ունեն բոլորի սիրո ու ջերմության կարիքը։ Գեղեցիկ սեռի ներկայացուցիչներ, եղեք առողջ, երջանիկ, սիրված ու գնահատված, թող բարիքն ու նվիրումը ձեր կյանքից երբեք չպակասեն։ Ամենալավը ձեզ, շարունակեք լեսնել մեր կյանքը ձեր անփոխարինելի սիրով ու ջերմությամբ։ Շնորհավոր, կանանց միամսյակ։ Վարուսյան Դենտալ Ստոմատոլոգիական Կլինիկայի տնօրեն Էդգար Վարուսյան։ Իր սիրո հետ պայքարող կնոջ հաստատակամությունն ամենահոյակապն է այն ամենից, ինչ գոյություն ունի աշխարում։ Գոհար Չիլավյանը ծնվել է 1956 թվականին Ստեփանավանում, ուսուցիչների ընտանիքում։ 1963 թվականին ընդունվել եւ 1973 թվականին ավարտել է Ստեփանավանի երկրորդ միջնակարգ դպրոցը։ 1975 թվականին Ստեփանավանի երկրորդ դպրոցում ընդունվել է որպես լաբորանտ։ 1976 թվականին ընդունվել է Կիրովականի մանկավարժական ինստիտուտի բանասիրական ֆակուլտետը եւ զուգահեռ աշխատել է Ստեփանավանի երկրորդ դպրոցում որպես կերպարվեստի ուսուցիչ ռուսական դասարանների դասվար։ Այժմ դպրոցի գրադարանավարն է եւ կերպարվեստի ուսուցիչը։ Ամուսնացած է, ունի 1 որդի, 1 դուստր, 5 թոռնիկ։ Բարև ձեզ, ես Յանան եմ, շատ ուրախ եմ, բարև ձեզ, շատ ուրախ եմ, համեցեք, խնդրեմ, խնդրեմ ներս եկեք, համեցեք, Տիկին Գոհար ջան, ձեզ սիրով շնորհավորում ենք կանանց կոմունիկապացությամբ եւ շնորհավորում ենք Տրոյա Կրետոյի կողմից, Լորու Մարսպետարանի կողմից, Մարսպետ Արթուր Նալբանդյանի եւ Երկե Ֆրոնտի կողմից։ Այս այցը ինքնանպատակ չէ, մենք ունենք 30 օր եւ 30 կանայք, ովքեր մեկը մյուսից ձեր նման ինտերես են, մեկը մյուսից լավն են, մեկը մյուսից վաստակավոր են եւ մեկը մյուսից արժանի են։ Բնականաբար շատ արժանի կանայք կան մարզում, բայց ժամանակ առ ժամանակ բոլորին այս երակով համագործակցության շրջանակներում փորձարկում անդրադարձ կատարել։ Եվ եթե թույլ կտաք մեր հեռուստադիտողներին պատմենք, ինչ ենք այստեղ ու արդեն կխոսենք ձեզ հետ։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք գտնվում ենք Ստեփանավան քաղաքում, մասնավորապես Գոհար Ջիլավյանի բնակարանում, ով ի դեպ երկար տարիների մանկավարժ է եւ այժմ էլ աշխատում եմ թիմ 2 դպրոցում։ Շատ լավ, դե կարծում եմ դուք կարծով պիտի շփվեք։ Ես Տիկին Գոհարին մի հարց ունեմ։ Երջանկության ամենակարևոր բանաձևը ո՞րն է։ Կնոջ երջանկության։ Կնոջ համար ինձ թվում է մայրությունը։ Ես ինձ զգում եմ ամենաերջանիկ մայր, ամենաերջանիկ կին, որտեղ շատ լավ երեխաներ ունեմ, ծավակներ ունեմ, շատ լավ թորնիկներ, շատ լավ ամուսին։ Ես գտնում եմ, որ ամենա կնոջ երջանկությունը գտնել իր տեղը կյանքում, իր ընտանիքում։ Իհարկե աշխատանքը շատ-շատ մեծ նշանակություն ունի։ Ես ինձ միշտ թվացել է, որ ամենակարևոր աշխատանքն է, բայց հիմա օր ծերություն հասկանում եմ, որ երջանկությունը դա ընտանիքն է, սերը, միասին լինելը, իրար կողքի լինելը, իրար օգնելը, դա շատ-շատ ամենամեծ երջանկությունը դա։ Շատ բացի վաստակաշատ մանկավարժը, նաև վաստակաշատ ընտանիքի մայրեք։ Ընդամենը 2 զավակ ունեմ, ճիշտ ասած միշտ երազել եմ, որ շատ երեխաներ ունենամ, բայց ցավոք։ Դուք էլ դպրոցում եք ունեցել։ Հա, այդ մի բանը, դպրոցը մեզ պահում է երիտասարդ։ Մենք չենք զգում մեզ ծեր, որովհետև մենք շփվում ենք անտակ երիտասարդների հետ, երեխաների հետ, եւ նրանցից ստանալով նրանց այդ բարի մանկական ուժը, մենք մեր մեջ գերբնական ուժ է ստեղծում եւ մնում ենք երիտասարդ։ Եվ հետաքրքիր է, ինչ է, որ մենք ձեր հարկի տակ ենք ոչ թե ընտանիքով պայմանավորված, այլ ձեր վաստակով պայմանավորված։
ընդունված եւ հետաքրքիր է որն եք համարում ձեր ամենամեծ ձեռքբերումը այդ տարիների հետից, եթե նայեք ձեր աշխատանքային կենսագրությունը։ Գիտեք ինչ, ես սկսել եմ համար 2 դպրոցում աշխատել, մի շատ հոյակապ կոլեկտիվով, մեր կոլեկտիվը շատ լավն էր, մեր ուսուցիչները շատ վաստակ, շատ կարելի ասել, ուսուցիչների հետ նրանց կողքն եմ ես աշխատել։ Մեր դպրոցը ռուսական դպրոց էր, բայց մեր մեջ սերմանել են սերը դեպի հայրենիքը շատ ավելի, այդ սերը մեր մեջ միշտ եղել է և դա գալսեր մեր ուսուցիչներից, որոնք ապրելով Հայաստանում գովում էին, հարգում էին, սիրում էին հայրենիքը և նույնը սերմանում էին մեր մեջ։ Իմ ծնողները նույնպես ուսուցիչներ են, հայոց լեզվի մասնագետը եղել մայրիկս, հայրիկս սպորտկոմիտեի նախագահ և քաղաքի սպորտկոմիտեի նախագահներ, նրանք նույնպես շփվում էին երեխաների հետ և երեխաների հոսքը դեպի մեր տուն, մեր տնից, դպրոց այնքան շատ էր այդ կապը։ Հետագայում այնպես ստացվեց, որ ես ցանկանում էի այլ պրոֆեսիա, բայց տեսնելով, որ հարգանքը դեպի ուսուցիչը ինչքան շատ է, երեխաների հետ շփվել ինչքան հետաքրքիր է, ես գնացի իմ ծնողների ճանապարհով, դարձա ուսուցչուհի։ 20 տարեկան այ ամենայն երջանիկ պահը, որ 20 տարեկանում, երբ ես դասխետ էի, իմ դասարանը գրավեց առաջտեղ ամբողջ քաղաքում, Ալոմուի Շիմտալանտ այդպիսի մի հետաքրքիր միջոցառում է և ինձ պարգևատրեց ընկեր Սիմոնյանը ամբողջ Հայաստանի, կարելի ասել, մասշտաբով, որպես լավ դասխետ, ես ստացա իմ առաջին պատվոգիրը, դա ինձ համար շատ մեծ բարձր աստիճան էր, որ ես նման ձևի ինձ գովերգեցի։ Շատ մարտիութեր եք ունեցել, վստահ եմ, որ շատ մարտիութեր եք ունեցել, ու երեխաներով շրջապատված երևի թե շատ անակնկալներ են եղել, բայց ամենահիշված մարտիութը, որ դուք հիմա մեզ կպատմեք կամ կհիշեք։ Գիտեք ինչ, ես դասարան ունեմ, որը շատ վաղուց արդեն ավարտել եմ, իրանք արդեն համարյա թե 50 տարեկան են և մի մարտի 8-ին մեր դպրոցում խնջույք էր կոլեկտիվով, ինձ հավաքարարը կանչեց դուրս, ասում է, Գալադինա, ձեզ մի հատ տղամարդ է կանչում, չգիտեմ ով է, ես դուրս եկա, նայում եմ, ասում եմ, երևի ծնող է, միգուցե չեմ ճանաչում, հա, նայում եմ, ասում եմ, շատ կներեք, ես միգուցե ձեզ ծանոթ չեմ, ներկայացեք, նոր դասարան եմ վերցրել, ես բոլոր ծնողներին, պապաներին հատկապես այդքան լավ չգիտեմ և ասում եմ, Գալադինա, մի հատ լավ նայեք իր ինձ վրա, ինձ չեք հիշում ու սենց քիչ ամնում արտասվի, նայեմ տեսնեմ իմ աշակերտ Ասուլյան Արսենն է, այնքան հուզվեցի մեծ բուկետով, շատ ինձ համար դա մեծ սյուրպրիզ էր իրա կողմից, որովհետև շատ արդեն քանի տարի, երևի մի 20-25 տարի ես իրան չէի տեսել ու ինքը եկել էր դպրոց ու ասեց, հա, ես ուզում ոչ մեկի մեկ ասի, որ ես հատուկ եկել եմ ձեզ տեսնել, որ մյուս ուսուցիչները չնեղանան, հետո ես էլի կգամ դպրոց։ Արդեն համար ամենա հիշվով մարդի ութներ, որհետև գիտեք ինչ, որ աշխատում ես, լումա ես ներդնում, հետո դա անցնում է, երեխաները թվում են, թե չեն հիշում էլի, երևի չեն հիշի, հետագայում, որ իրանք վեր են լուծում ու գալս են նման ձևի, մեկ էլ մի դեպք կարելի այլ մի դեպք է պատմել, հա, ուրեմն մի աշակերտներից մեկին իմ ընկել էր ոստիկանություն և ստիպողականին ստիպում են, որ ես անպայման իրան վատ բնութագիր տան, որ ինքը գնա ընկնի և այլը, ովշմ պլանով այդպես էր հարկավոր, ես ասցի ոչ մի դեպքում ես թուլ չեմ տալու, որ ես երեխայի կյանքը այդպես դասավորվի, ոչ մի դեպքում գնացի ոստիկանություն, դեր ժամանակ միլիցիա պարզ է, պայքարեցի և այլն ու անցան շատ տարիներ, եկավ 91 թիվը, սով կարելի ասել են վատ տարիները, դպրոցից վերադառնում եմ, կիսուրս ասում, այ Գոհար ջան, վերեց ինձ տեղ տոպրակով կարտոֆիլ են դրել, ասել են ես կասեք, որ ես աշակերտի կողմից, այ մարդ ասում, ինչ կարտոֆիլ, ինչ աշակերտ,
հաս մաթը մեջ նամակ կա։ Ու կարդացի, որ գրում է, որ սիրելի Վլադիմիր, ու ռուսերեն, «Я прошу принять это от моих родителей, я знаю, у них участок, они эту возможность имеют. Я могу только эту картошку вам дать, я сейчас служу в армии, вы меня извините». Ու հասկանում եք, դա ինձ համար, ես ինչ գիտեմ, էլ այդ ինքը 4-րդ դասարանի երեխա է, ինքը չէր գիտակցում, որ ես իրա համար պայքարում եմ, ես դրա համար, ես չէի իրան ասում, որ ես գնում եմ պայքարում եմ, ուղղակի ջղայնանում եմ, որ ոնց կարելա փոքր երեխա ինքը չի գիտակցել դա արել, վերցնել, դրդել, տանել, գցել, հասավ ու այդպես ինձ համար շատ մեծ սյուրպրիզ էր այդ կարտոֆիլը, կարծես թե գանձեր։ Այդպես այ ձեզ շնորհակալություն բոլոր լորեցի կանանց ու առհասարակ կանանց, ինչ կմաղթեք մարտի 8-ին ու միամսյակին։ Բոլոր կանանց ցանկանում եմ առողջություն, երջանկություն, կարծես թե սրանք ծեծված բառեր են, բայց ոչ, բոլորին այդքան սեր եմ ցանկանում, որ բոլորի ցանկությունները կատարվի, բոլոր երազանքները կատարվեն, մեր երեխաները կապույտ երկնքի տակ հանգիստ, հանդարտ ապրեն, մենք էլ հանգիստ լինենք, որ մեր երեխաները ապահով պետության մեջ են։ Շատ լավ, ձեզ շնորհակալություն ձեր խոսքերի համար, ասա։ Անդրադառնանք արդեն ամենակարևոր բաներին, եթե կին, ապա բնականաբար նվերներ, և եթե նվերներ, ապա մենք։ Ուրեմն, այս նվերներից որը կշահեք դուք, արդեն Դիանայի հետ համատեղ կորոշեք, բայց երկու նվեր կա, որ միանշանակ է, դա Խորովելի տոմսը, համերգելին բանաձևում, շատ հետաքրքիր, հանգամասները գրված են, կարող եք 3 ապրիլի 18:00, կարող եք մասնակցել, ներկա գտնվել այդ համերգին, և իհարկե այս կանացի պատկանները, ապրանքանիշներ, որը ոչ կարծում եմ, որ ժամանակ և առիթ ունենակ օգտագործելու, իսկ գլխավոր մրցանակը արդեն խաղարկեց։ Հիմա պետք է խաղարկենք այս նվերներից որևէ մեկը ձերն է, մենք պետք է խաղարկենք, բացենք, ես տեսնեմ ձեր աչքերը, հասկանամ, որ դուք հավանեցիք մեր նվերը, անցնենք առաջ, խնդրեմ։ Ես արդեն հավանում եմ, որովհետև ինձ համար մեկ, համար մեկ։ Մեկ, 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 էստեղ է դրված։ Ուրեմն, այս մեկը բռնենք, Սարգիս։ Սա կարող ես արդեն ստացել։ Մենք, քանի որ այդ բացելու պրոցեսը շատ հաճելի է, ես ձեզ ուզում եմ օգնել նաև։ Ես ես վերցնեմ երևի, հա՞, թե կպացեմ, ես եմ կպացեմ, ես ոգ է դնել վերը։ Վախենում եմ, որ կնգրի դրա համար եմ ասում, թե չէ թուքը շատ հետաքրքիր զարգացած է, նույնիսկ շնորհակալություն։ Հիմա մենք փորձենք այդ կուպի շատ հանը չպչացնենք, մի փոքր հանենք, հա, տոմսը, տոմսն է մենք մի կամպլեկտով, դա մի խոսքով երևի թե, հա, այս մոսքով, այս մոսքով, Ռիչ խանութի նվերն է ձեզ, վարավորը գործում է Վանաձոր քաղաքում, Ռիչ խանութի ձեզ մեծ ու շնորհավորում է կանանցի կապակցությամբ, և ուրիշ մեծ նվերը կապվում, որ կշկի Ռիչ կանացի հագուստի սրա, հասց է քաղաք Վանաձոր Միասնիկյան 7A։ Շատ եղեցիկ դիզայն է, շնորհակալություն, շատ մեծ տպավորություն թողեցի նրա ձեր հետ հանդիպումը, ինչ ասեմ, ձեզանից շատ-շատ գոհ եմ։ Մարզի գրեթե բոլոր անկյուններում լինում ենք, բոլոր անկյուններին բացահայտում ենք այն կանանց, որոնք որ թաքնված են, բայց ասելիք ունեն ու անցած ճանապարհ, դրա համար շնորհակալ ենք մենք էլ համայնքներին ու համայնքի ղեկավարներին, համայնքում աշխատող մարդկանց, ովքեր մեզ ուղղորդում են, որովհետև մենք մեզնով ձեզ չէին գտնի։ Իհարկե, շատ-շատ գոհ եմ բոլորիցը, և իհարկե մեր քաղաքապետից, ինձ թվում է քաղաքապետարանն էլ է այստեղ
իրալում անունին։ Մենք էլ ձեզանից ենք շնորհակալ։ Ես խնդրում եմ հիմա մի փոքր սուրճվեք։ Մենք մեր հեռուստադիտողներին ասենք, որ այստեղ ավարտում ենք մեր աշխատանքը, հարգելի հեռուստադիտողներ, բնականաբար միամսյակը շարունակվում է, հետևաբար շարունակվում են նաև անակնկալները եւ մենք դեռ կհանդիպենք ու կհանդիպենք շատ անգամներ։ Ես ուզում եմ, որ յուրաքանչյուր օր մենք պարգևենք ժպիտ ու տոն դարձնենք այս կանանց համար, բայց նաև աշխատում ենք ու յուրաքանչյուր կնոջ համար ենք աշխատում, ուզում եմ դուք էլ ժպտակ հեռուստային տեսության այն էկրանից այն կողմ։ Շնորհավոր եմ կանանց միամսյակ։ Շնորհավորում եք, շնորհակալություն, շատ զգացված եմ, շատ։ Երանիտ է իմ սիրունը, հեռուներից դու գաս, ծաղիկ պնջած մելերների, ովերի հետ դու գաս, ինչու թողի դու հեռացա, ինչու սերը արցունքներս ծովարեցի, սիրտը սայրեցի, ինչու թողի դու հեռացար, ինչու սերս մոռացար, արցունքներս ծովարեցի, սիրտը սայրեցի. Այսօր ուրախ մենք երգեցի, սիրո չքնախ երգերից, մենք երգեցի ու շնչեցի, ուրմունք ժպիտ ու թախից, ինչու թողիր դու հեռացար, ինչու սերս մոր արցունքներս ծովարեցի, սիրտը սայրեցի, ինչու թողի դու հեռացա, ինչու սերս մոռացա, արցունքներս ծովարեցի, սայրեցի։ Այսպիսով ավարտված է կանանց միամսյակի 26-րդ օրը, առջևում է ևս 4 օր եւ նույնքան անակնկալ։